Սոցիալապես անապով շատ ընտանիքների հետ են կառնչվում ու միշտ տխրում, մտահոգվում, որ այդ ընտանիքների երեխաները հաճախ թերանում են ուսման մեջ։ Բացառություններից են Գյումրիում ապրող Ստեփանյանները։ 12 ամյա հմայակը 3 եղբայր ու մի քույր ունի։ Բոլորն էլ լավ սովորող։ Հայրը 2 տարի առաջ մահացել է, զավակներին թողնելով հիվանդ կնոջ խնամքին։ 5-ն էլ հորից հետո ինքնամփոփ են դարձել։ Դեռևս 2 տարի առաջ հմայակը հեռուստաեթերում շեփորի ձայն լսելով ինչ-որ հարազատ բան է զգացել ու որոշել ինքնուրույն նվագել սովորել։ Եղբայրն էլ իրականացրել է հոր երազանքը և դհոլ է նվագում։ Առաջին մեղեդին սովորելուց հետո այցելել են հոր շիրմին ու նվագել։ Այս տղաները չէին կարողանում արտահայտվել, կամ լռում էին, կամ արտասվում։ Նույնիսկ նվագելիս հմայակը արտասվում էր։ Իսկ ավակ որդին Մարատը, որը հունվարին բանակ է զորակոչվելու, դուդուկահար է, չնայած հոր մահից հետո չի նվագում, դուդուկի տխուր հնչյունների և իր կյանքի դառն օրերի միջև շատ նմանություններ է տեսնում։ Իմանալով մեր այցի մասին տնից փախել էր, ամաչում է խոսել իր սոցիալական վիճակի մասին, քանի որ աշխատելով հանդերձ չի կարողանում ընտանիքը ոտքի կանգնեցնել։ Պատրաստ է մեկնել ծառայության և պաշտպանել հայրենի սահմանները, բայց խիղճը հանգիստ չէ, որովհետև չգիտի ով է պահելու, պաշտպանելու ընտանիքը։ Ամուսնուս մահից հետո ինքը մտավ մեր թաղի տղաները Արանիրան, տարան, ավելի ճիշտ տարան Արիսսոր վծրեցին, ավտոքանդել, հավաքել։ Վերջի տարին համարյա դե չգնաց դուդուկի։ Իրինան պատմում է, որ ճիշտ է, երկրաշարժից հետո տունը կորցրել են և Վահրամաբերդի գյուղապետարանի հատկացված այս անմխիթար տնակում են ապրում։ Այնուամենայնիվ կարողացել են գոյատևել, իսկ ամուսնու մահից հետո ապրուստի միակ միջոցը նպաստն է եղել, որից զրկել են դստեր չափահաս դառնալուց հետո։ Որոշեցի ինձ չկորցնել, որտև կյանքը պայքար է, երեխաներիս ես պետք է, զգացի, որ եթե ես հանգարց ուրիշ ձևի ծանր տանեմ այդ վիշտը, ես կկործնեմ նաև իմ երեխաներիս։ Մինչև իրեն մահը ես, մենք ինքներս 5 երեխաներին մեր կամքով եմ, ես անձամբ բերել եմ, չեմ ափսոսացել, որ ասեմ, վա, ինչի բերի, ծանր բեր չեմ համարում, սիրով է նայում եմ, սիրով անում եմ իրենց համար ամեն ինչ։ Իրա հետ իրանք որսի են գնացել, կոշկակարության մեջ ինքը սովորացնում էր ինչ ոնց էր մեխը հանելու կաղբարի վրայից, օգնում էին շատ հարցերում, իրանք երեխեքը մասնակցում էին հոր հետ։ Ամուսնու մահից հետո Իրինան աշխատանքի անցել, բայց կար ժամանակ անց հասկացել, որ երեխաները հետ են մնում դասերից ու ժամանակ վատնում փողոցում։ Չի ափսոսում, որ աշխատանքից հրաժարվել է, փոխարենը հետևում է զավակների դասերին ու հպարտությամբ պատմում, որ 20-ամյա դուստրը պետհամալսարանում է սովորում, այն էլ անվճար։ 2 տարի 4 ամիս աշխատելուց հետո զգացի, որ իմ երեխեքիս ես բաց կթողնեմ։ Իսկ այսօր գոյատևման համար ոչ եկամտի հիմնական աղբյուր ունեմ, ոչ վառելափայտ, ոչ էլ համապատասխան հագուստ։ Առաջինը փոքրի Տիգրանի համար եմ փորձել բոթաս գնել, այն էլ օգտագործված։ Բերեցին մեր մոտ, մեր տանը բերեցին երեխային կոշիկ, ճիշտ է ինքը հակած էր, բայց տեսա, որ հնարավոր է, որ իմ Տիգրանս էլ հագնի, բայց քանի որ հնարավորությունս չունեմ, ես գնեցի այդ հակած կոշիկը։ Ընտանիքում ամենաաշխույժն ու հետաքրքրասերը հենց Տիգրանն է։ Մի օր մորը հարցրել է, թե ինչու շատերի նման անհոգ չեն ապրում։ Մոր արձագանքից հետո զղջացել է ասացի համար. Ես իմ տղայիս ասի, Տիգրան, ես կզգաս ես իմ վիճակս, էլ քրտինքիս ու ես կեպիմ։ Սի Թաշկինակա ձեր գրբանս, էլ հանե ու քրտինքս սրպե, որ դու հասկնաս, որ այդ քրտինքը իմ քրտինքս չէ, քու տվածը քրտինքն էր, քու վատ պայելուց քրտինքն, որ ես ինձպես վատ կզգամ։ Տիգրանը հետեն կսրբի, հետեն կպաճի ու հետեն լաց կեղնի։ Ես էլ չեմ էլ, մամա ջան, էլ չեմ էլ։ Իրինան 4 վիրահատություն է տարել։ Ասում է, որդիներին միայնակ չթողնելու վախն է ստիպում, գերբնական ջանքեր գործադրելով ոտքի կանգնել, մեկ էլ զավակների աղոթքները։ Իսկ մոր ծննդյան օրը որդիները թևնվերի գումար չեն ունեցել, բայց տան փտած հատակն են նորոգել ու այդ կերպ անակնկալ մատուցել։ Ես չեմ ուզում, որ առանց ինձ մեծանան։ Ես առողջությունս լավ չի, 4 անգամ վիրահատվել եմ և ճնշում ունեմ,
ինձ որ վատանում եմ, ես անմիջապես, իսկ գիտեմ, թե վերջի այդ ժամերն որ ես պետք է երեխեքիս տեստին, որտև ճշում են ձևի նաստիճանի, սիրտ խառնոց, գլխացավեր կան, որ գիտեմ, թե ես էլ պետք է չդիմանամ, շատ ուժեղ ցավեր են. Թեղերի հսկողության, բժիշկների հսկողության տակ եմ թեղեմ օգտագործում, իմ մեջ ուժ եմ գտնում ես, համիգս երեք այդ կապլիները լցրեց, տվեց, թեղ են տալիս, կողքս են Տիգրանս պաճե, մամ ինչ կերնի, մի լացեղի, մամ ճան, դու լաց կերնիս, ես է լաց կուկակ, ուտպես կուճս կմտնին, իրանք որ ինձի ավելի իմաստավոր են էլ իմ կյանքս. Շատերն արդեն պատրաստվում են ամանորին, բայց երբ Իրինան պատմեց, թե ինչպես է դիմավորելու նոր տարին, հուզվեցին. Ընդամենը երեք օրվա հաց են գնում, իսկ Տիգրանը ձմեր պապին չի հավատում և պատճառաբանում, թե ինչու։ Ես ձմեր պապին չեմ հավատում, որովհետև ինձ գայել նամակի մեջ ինքը չի բերել։ Ես շրջանցում եմ այդ նոր տարին և աշխատում եմ իմ ընտանիքի հետ շատ համեստ, քանի որ երեք օր էլ խանութները փակեն, ես երեք օրվա ասենք հաց եմ վերցնում խանութից, որ երեխաները առանց հացի չմնան։ Հաճախ լրությունն ավելի խոսուն և ազդեցիկ է լինում, ինչպես այս դեպքում։ Եղբայրները երաշտական հնչյունների հոգեհարազատությունը զգալով էին ընտրել, դուդուկը, դհոլն ու շեփորը, բայց երեքն էլ նախընտրում էին շեփորը չկարողանալով բացատրել, թե ինչու։ Շեփորը հարյուրամյակներ շարունակ պատերազմի ժամանակ ծառայել է որպես վտանգի, տագնապի ազդանշան տվող գործիք։ Այս տղաները ևս օգնության կարիք ունեն։ Կյանքի հարվածների հետևանքով նրանց մեջ վախի, տագնապի զգացողություն կա, որը միայն շեփորի միջոցով են կարողանում արտահայտել։ Տաթև Մեսրոպյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։